Welcome to Digitech 2025. Enjoy! Տեխնոլոգիական տարիները մեր երկրում սկսվում եւ ամփոփվում են Digitech-ով։ Այս տարի տեխնոլոգիական հայության ամանորը Հոբելյանական 20-րդ Digitech-ն անցկացվում է հոկտեմբերի 10-ից 12-ը։ 3 օր 2 գիշեր 24-ժամյա աննախադեպ ֆորմատով Digitech 2025-ը կհամախմբի ավելի քան 100 տեխնոլոգիական առաջնորդի եւ 250 առաջատար ընկերության։ Digitech-ի վրա արևը մայր չի մտնում այս տարի, ինչպես այն երբեք մայր չի մտնում հայկական տեխնոլոգիական էկոհամակարգի վրա։ Այս տարի գրեթե 3 անգամ Digitech-ը մեծ է, սա Հայաստանում տեղի ունեցող ամենամեծ միջոցառումն է եւ այս մեծ միջոցառման ամբողջ ցանցը եւ ինտերնետը ապահովում է Team Telecom-ը, ինչի համար եւս շնորհակալ ենք։ Թիմը տարվա ամենատեխնոլոգիական միջոցառմանը ներկայանում է ընկերությունների խմբով, ներկայացնելով Team Systems, Team Solutions, Team Pay, BayAM ընկերությունները, իսկ Team Telecom Armenia-ն ցուցահանդեսի 5G գործընկերն է։ Team ընկերությունների խմբի համահիմնադիր Հայկ Եսայանը հիշում է, մասնակցել են Digitech-ին առաջին տարիներից, իսկ այսօր այն արդեն դարձել է տեխնոլոգիական համայնքի համար կարևորագույն օր։ Կուզենայի շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել UIT-ի ողջ անձնակազմին։ Առաջի Digitech-ին, երբ որ հիմա վերհիշում եմ, այն ժամանակ փոքր տարածքում էր, չէիր կարող գիտակցել, որ այսօր կհասնի այս մեծ մասշտաբներին։ Այսօր դուք բոլորդ ականատես եք, թե ոնց է մեծացել Digitech-ը եւ արդեն արտերկրից ընկերություններ են մասնակցում, մենք ենք մասնակցում եւ մեր ընկերությունը եւ մյուսները միշտ փորձում են նորարարական լուծումները հենց ցույց տալ Digitech-ին։ Հոբելյանական Digitech-ին թիմի տաղավարում Team Telecom Armenia-ն առաջին անգամ ներկայացնում է իր հերթական նորարարական լուծումը՝ բաժանորդների սպասարկումն արագացնող հայալեզու AI օգնականը, Team TV-ի նոր ձևաչափը, Cosmo Box-ը եւ Cloud Gaming հնարավորությունը, որոնք բազմաթիվ սարքավորումներ, այդ թվում հեռուստացույցներ դարձնում են խաղային։ Team Pay-ը ներկայացնում է իր նոր թվային վճարային քարտը, ավելի պարզ, արագ եւ անվտանգ վճարումների համար, իսկ Team Solutions-ի տաղավարում Զանգեզոր կոնտակտային կենտրոնների լուծումն է, որն այսուհետև հնարավորություն է տալիս սպասարկելու զանգեր, էլեկտրոնային նամակներ, SMS-ներ եւ սոցիալական մեդիայի հաղորդագրություններ։ Digitech 2025-ին թիմի թվային լուծումներին կարող եք ծանոթանալ Meridian Expo կենտրոնում մինչև հոկտեմբերի 12-ը ներառյալ։